Հայաստանի համար մեկ JavaScript կուրսը շարունակում ենք, կապի մեջ է բլոգեր Հովովարդանյանը, համոզված են, որ սպասում եք անամբերությամբ մեր վիդեոդասերին, դե մենք շարժվում ենք առաջ, ինչպես խոստացել է եկեք սարքենք այս հատվածը, որ երբ որ մկնիկը պահենք որևէ վիդեո տեսանյութի վրա, մենք տեսնենք ընթացքը, որ հասկանանք արդեն, սեղմում ենք թե ոչ, մեզ ուրեմն պետք է բոլոր վիդեոները, ես տեղափոխվում եմ այս մասը, տեսեք, playlist item-ը, դա հենց ամեն բաժիններն է, սրանքա, ճիշտ է, այս հատվածներն է, մեզ պետք են կոնկրետ վիդյոները, ուրեմն դա GS-ում մենք ունենք վեկալած, կարակ բարձրանակ վերև և կոնստանտը նայեք վերիշեք, playlist վիդյոն է դա, չէ, okay. Ուրեմն ես մի հատ թազա ֆորիչով կպտտվեմ այդ երևույթների վրա, սայլա չէ, դեբերված all-ով, query selector all-ով, և հիմա ես կասեմ for each, իհարկե կարամ և նաև ստեղից աշխատեմ, հատուկ հնար կատարելով, բայց հիմա կանեմ ավելի պարզ ձևով, որ ձեզ լինի մաքսիմում հասկանալի, ահա, ոչ մի բարբան չկա, մի պասենց կանեմ ձեր համար, հետո սա կմաքրեմ ավելոր տարածները, playlist video for each, դե մենք գիտենք մի պարամետր տալիս ենք, դա լինում է հենց յուրաքանչյուր արժեքը, ահա մտանք ներս, եթե մենք պարզապես գրենք console.log_item և ես հարթակը բացենք console-ի, նայենք կտեսնենք բոլոր այդ վիդյո, ահա թեգերը, okay. Մեզ պետք է դրանց վրա գրել on mouse over, այսինքն երբ որ մուկը պահեցինք դրանց վրա, այդ ժամանակ ինչ լինի, տեսեք, ոչ մի բարբան չկա, երբ որ մենք մկնիկը կպահենք հենց այդ վիդյոների վրա, քանի որ item-ը գիտենք հենց այդ վիդյոներն են, չէ, ուրեմն հենց այդ վիդյոներ բա լինում է play, ստուգենք, տեսեք, թարմացրեցի browser-ը, բացում եմ ես բաժինը, և մկնիկը պահում եմ վիդյոն, ազգում եք ինչ կատարվեց, վիդյոն միացավ և ձայնով միացավ, դե ձայնով հասկանալի է, որ չարժ է, պետք չէ, մի քանի լուծում սրան կարելի է տալ, կամ պետք է էթանք HTML և գրենք մյութիտ, կամ էթ մյութիտը գրենք հենց ուրեմն JavaScript-ից, ինչի չէ, տեսեք, on mouse over-ը դա մուկ պահելն է, ես մինչև մուկ պահելը, պրոստ է, առանց մուկ պահելու, ուզում եմ ասեմ, որ բոլոր վիդյոներին կպնում եմ և իրանց ձայնը կտրում եմ, հա, այսինքն ֆորիչը վրացել եմ, դե յուրաքանչյուրի վրա, դոստուպ ունեմ, ուրեմն ես կարամ գրեմ, item-ի muted-ը լինում է true, այսինքն ձայնը կտրած, ձայնը անջատած, հա, ստուգեմ, բացում եմ նորից ես հարթակը, պահում ենք և ահա տեսնում ենք արդեն կադրերը ընթանում են, բայց առանց ձայնի, մյութիդը աշխատեց, ահա, նորամուծություն էլի ձեզ համար, նոր հնարք սովորեցիք, կատարեցիք, օքի, մենք այսքանը նորմալ տեսնում ենք, բայց մեզ պետք չի ամենևին էլ, որ բոլորը միանան և սենց էլ մնան, մեզ պետք է տվյալ վիդյոից հենց մուկը կհանենք, միանգամից դա լինի պաուզա և թռնի նորից ժամանակի ամենասկիզբը, որ նորից պահելով նորից ընթացքը տեսնես, դա կոդով կարելի է լուծել հետևյալ ձև, տեսեք, ցիկլը դե նշանակում է բոլորի վրա կպելա, ֆրացելա, չէ, on mouse over-ը կոնկրետ մուկ պահելներ, մեզ մի հատ էլ պետք է մուկ հանելը, on mouse sleeve, այս հենց event-ը բացում ենք և ներս ասում ենք հակառակը, որ տվյալ երևույթը լինում է pause, այո, ստուգում եմ այսքանը, ուշադրություն, պահեցինք, եղավ play, հանեցինք pause-ը, բայց մեզ պետք չի մնա հենց տվյալ կադրը, հենց հանենք թռնի նորից ամենասկիզբը, դրա համար գրում ենք, որ տվյալ վիդյոյի ընթացիկ այդ ժամանակը թռնում դառնում է 0, ահա, ստուգում եմ, բացեցինք, տեսնում ենք ընթացքը, հանեցինք, և օպա, թռնում է սկիզբ, գերազանց հասա, դե ստացվում է, որ այս վիդյոդասով պատրաստեցինք այս յուրահատուկ տրյուկները, արդեն շարունակությունը կատարելու եմ իմ հաջորդ վիդյոդասից, բաժանորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, փոխանցում ենք անխտիր բոլորին, կապի մեջ էր բլոգեր Հովովարդանյանը, կհանդիպենք իմ հաջորդ վիդյոդասում, ձեզ համար, բոլորիդ համար։